4 տարի 4 ամիս աստեղ եմ գտնվում։ Նարեն 13 տարի 9 ամիս ժամկետով մարդասպանության համար է դատապարտվել։ 4 երեխա ունի, նրանցից փոքրին Բերթում է ծննդաբերել։ Նարեն այն կալանավորներից է, ով չի դժգոհում քրեակատարողական հիմնարկում ապրելու պայմաններից։ Դժգոհում է միայն երեխաների ու տան անդամների հետ քիչ տեսակցություններից։ Տեսակցությունները իրականում շատ քիչ են։ Բազմազավակ մայրը չի էլ պատկերացնում, ինչպես պետք է դեռ 9 տարի էլ անցկացնի Բերթի 4 պատերի ետևում։ Նրա միակ մխիթարանքն ու հոգեկան հավասարակշռությունը պահողը իր հետ նույն խցում ապրող փոքրիկն է։ Ընդհանրապես, քրեակատարողական հիմնարկներում ծանր հանցագործությունների համար դատապարտվածները հաճախ չեն համակերպվում իրավիճակի հետ, համարելով, որ իրենց արդարացի չեն դատել, որ իրենց հանդեպ սխալ որոշում են կայացրել։ Նրանցից է նաև Նարեն, ով պնդում է, որ ինքը մարդ չի սպանել, սպանվածին էլ իր իսկ վստահեցմամբ կյանքում ոչ տեսել է, ոչ էլ լսել նրա մասին։ Ըստ ինձ սխալ դատավճիռատրվ է, որտեղ ես այդ մարդուն չեմ տեսել, իրականում չեմ ճանաչում։ Հոգեբանական ծանր վիճակներում հայտնված դատապարտյալներն են, որ կարող են ինքնավնասել եւ նույնիսկ ինքնասպանություն գործել։ Կան ինքնավնասումների հիմնական պատճառը լինում է իրենց ասելով, լինում է իրենց լարված հուզական նյարդային վիճակը։ Այս նեղ պատերի մեջ շատ դժվար է միջազգային փոխհարաբերություններ կառուցել։ Կալանավորների, դատապարտյալների հետ հոգեբանների լուրջ աշխատանք է հարկավոր։ Պերուացի Մարիա Ֆլորեսը գրեթե ամեն օր հոգեբանական աջակցության կարիք ունի։ 15 տարի ազատազրկման դատապարտված կնոջ ձևակերպմամբ իր գլխին սարքել է ընկերը։ Մարիան Պերուից հասնում է Հայաստան եւ պայուսակում հայտնաբերում թմրանյութ։ Ես մի հատ ընկեր ունեմ, ինքը խապել է ինձ գնա Հայաստան տուրիստական, ինքը ասում է մի հատ սունկ կգետամ, քես որ տուրիստական կենամ Հայաստան, բայց ես ինչ իմանայի որ նարկոտիկ կա է սունկի մեջ էլի։ Ոչ բոլոր քրեակատարողական հիմնարկներում հոգեբաններ կան, դրանից բացի նմանատիպ հիմնարկներում աշխատել հոգեբաններից քչերն են ուզում։ Քրեակատարողական հիմնարկներում կա մասնագետների թափուրտերի հետ կապված կա այդ խնդիրը։ Դե գիտեք ինչ կա, միշտ փողը քիչ է, քչությունն է անում, միշտ ուզում ձգտում ես, ուզում ես էլ ավելին աշխատել։ Դուք տեղյակ եք դրսի գներից։ Այո, աշխատավարձի խնդիր էլ կա, պայմանների դեռ խնդիր կա, անում եք ինչ որ մի պատճառ ունի։ Գին դատապարտյալները քնում են խցերում, որտեղ հատակը բետոնապատ է։ Ամռան ամիսներին դեռ ոչինչ, դատապարտյալները մի կերպ դիմանում են։ Ձմռանը հատակը մշտապես սառն է լինում։ Օրինակ բետոնի վրա ենք մենք էլի, եթե մի որ փայտը լիներ, ավելի տաք կլիներ։ Խունացած ու ամրակալած պատեր, խորթային տարիներից մնացած գարշահոտություն։ Քրեակատարողական հիմնարկների խցերի նամշահոտը վերացնել համար խցերը պետք է հիմնանորոգվեն։ Քանի որ ջրախողովակները հին վաղուցվա երկաթյա խողովակներ են եղել, վթարներ ա եղել, դրա համար այդ խոնավությունը մնացել է։ Կալանավորների ու դատապարտյալների խցերում սանհանգույցն է միայն նորոգված։ Ճակճկված, մաշված, գրեթե քարուքանդ են կրթական հատվածները, զբաղմունքի կենտրոնները։ Արտաքինից էլ երևում է, որ երկար տարիներ այս հիմնարկում աշխատանք չի կատարվել։ Քրեակատարողական հիմնարկի այս հատվածում գտնվող գրեթե բոլոր խցերը նորոգման կարիք ունեն։ Ղեկավարությունը տեղեկացրեց, որ այս հիմնարկում աշխատանքների մեծ մասը կատարված է, իսկ նմանատիպ խցերի նորոգման աշխատանքները կսկսվեն հունիս ամսից։ Երկրորդ փուլով նախատեսվում է մնացած առաստաղը, հատակը, գույքը ամբողջությամբ պետք է վերանորոգվի եւ փոխվի։ Քրեակատարողական հիմնարկներում տարիներ շարունակ եղել եւ շարունակում է մնալ ավանդական դարձած թղթախաղը՝ գումարը։ Երբ պարտվող ստիպած ինչ-որ տեղից պետք է գումար գտնի, կամ էլ տանեցիներից ուզի, դրա դեմ պայքարը արդարադատության նախարարի տեղակալի դիտարկմամբ անպտուղ է, այդ մոլությունը ամբողջությամբ եւ արմատապես վերացնել նստեյության հնարավոր չէ։ Երկե կան այդպիսի դեպքեր, կան թմրա այդ խաղամոլության դեպքեր, կան երկե բացահայտվում են, դրանց համար հատուկ գործողություններ են ձեռնարկվում, հատուկ պլաններ են մշակվում քրեակատարողական ծառայողների կողմից, հետևապես ասել, որ մի երևույթ իսպար վերացել է քրեակատարողական ծառայությունից, կարծում եմ այս պահին առնվազն ճիշտ չի լինի իմ կողմից։ Երբ քրեականացվեց նաև քրեական ենթամշակույթ կազմակերպել է Հարելը եւ այլն, եւ հաստատի դա այնքան էլ քրեակատարական հիմնարկներում տեսանելի չի դառնում, բայց չի կարելի ասել, որ արմատախիլ է արվել կամ իսպար վերացել է։ Ուղղակի այն, ինչ քրեորեն պատժելի է, առավել կոչվում, ծածկվում է եւ ընդհատակ է անցնում։ Արդարադատության նախարարի տեղակալը ինքն էլ հաստատում է, այո, շատ են դեպքերը, երբ դրոններով կամ քրեակատարողականների աշխատակից միջոցով թմրանյութ է մտնում քրեակատարողական հիմնարկներ։ Եղել են դեպքեր, երբ քրեակատարողական հիմնարկների ծառայողներն են ենթարկվել քրեական պատասխանատվության։
քրեական հիմնարկներում պատտվում են թմրանյութեր, բերվում են կամ արգելված իրեր, հեռախոսի տեսքով եւ այլն, ավելի շատ իհարկե դա հանդիպում է քրեական հիմնարկներում, որտեղ տղամարդիկ են։ Բոլոր քրեական հիմնարկներում արձանագրվում են այդպիսի դեպքեր, արձանագրվում են հենց մեր ծառայողների կողմից ամենօրյա, շատ կլի, շատ են հրապարակումները, վստահ եմ դուք եք տեսել դրանց մասին, դուք եք լսել։ Շատ են դրանք եւ նաեւ շատ են բացահայտումները, այդ դեպքեր են եղել նաեւ, որ հենց քրեական ծառայողն է փորձել այդ կարգը խախտել, համապատասխան միջոցներ են ձեռնարկվել, նյութեր են ուղարկվել հետաքննություն իրականացնող մարմիններին։ Հոգեբանի դիտարկմամբ մարդիկ մտնում են քրեական հիմնարկ եւ չեն պատկերացնում, թե որտեղ են իրենք հայտնվել եւ ինչ ասել է քրեական հիմնարկ։ Պատկերացում ունեն ֆիլմերից, չգիտեմ, դաժանություն են տեսնում եւ պատկերի ու գալիս են այստեղ, այդ շատ լարված, ավելի շատ վախ կա, տագնապ կա, որ ես ուր եկամ, երբ եմ այստեղից դուրս գալու։ Պետք հարտուղարության հրապարակած մարդու իրավունքների մասին 2022-ի զեկույցի համաձայն կան հաղորդումներ այն մասին, որ Հայաստանի անվտանգության ուժերի ներկայացուցիչները շարունակել են խոշտանգել կամ այլ կերպ բռնության ենթարկել իրենց վերահսկողության ներքո կալանքի տակ գտնվող անձանց։ Մենք ուսումնասիրել ենք արմավիր քրեական հիմնարկ ընդունվող 13 անձի մոտ վնասվածքեր արձանագրված։ Այսինքն ոչ բոլոր դեպքերում է, որ քրեական հիմնարկը տեղեկացնում է, այսինքն բժշկության կենտրոնը տեղեկացնում է իրավապահ մարմիններին։ Արդարադատության նախարարի տեղակալի խոսքով ոլորտում բարեփոխումները շարունակվում են։ Նուբարաշենում կառուցվելու է նոր քրեական հիմնարկ։ Փակվելու է դատապարտյալների հիվանդանոցը, Վարդաշենը, Նուբարաշենի եւ Երևան կենտրոն քրեական հիմնարկները։ Շինարարությունը սկսվելու է եկող տարի։ Հին շենքեր են, իրանց ավելի թանկա իրանց պահելը, ավելի թանկա իրանց վերանորոգելը, ավելի թանկա դա, չգիտեմ, քանդել, ինչ որ մի բան նորը սարքել։ Հասկանալի է, որ քրեական հիմնարկներում պահվող կալանավորների համար ամենևին էլ պարտադիր չէ, որ հարմարավետությունը հասցվի մաքսիմալի։ Հատկապես ծանր հանցագործություն կատարածները պետք է խիստ պատիժ կրեն սահմանափակ պայմաններում։ Պետք է բարձրացվի քրեական պահվողների կրթական մակարդակը, հոգեբանները պետք է լուրջ աշխատանք տանեն դատապարտյալների հետ, ինչն իր հերթին կբերի ինքնավնասումների թվի նվազման։ Եվ պարզ է, որ քրեականատարողականներում կան ու կլինեն դատապարտյալներ, որոնք իրոք իրենց կատարած հանցանքի համար ոչ համապատասխան պատիժ են կրում, մեկը մի քիչ ավելի շատ, մյուսը քիչ։ Գլխավորը թերևս արդար դատավճիր կայացնելու որոշման խնդիրն է։ Նաիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։